պատմական աղբյուրից։ Իզմիրլյան բժշկական կենտրոն, եվրոպական բարձր չափանիշներին համապատասխանող բազմապրոֆիլ հիվանդանոց, գեր ժամանակակից սարքավորումներ և նորագույն տեխնոլոգիաներ, ոլորտի առաջատար մասնագետներ և բարձրակարգ բժշկական ծառայություններ, ժամանակակից վիրահատարաններ, լուսավոր և գեղեցիկ սպասասրահներ, հարմարավետ ու կահավորված հիվանդասենյակներ, 260 տեղանոց դահլիճ, ուր անցկացվում են գիտական կոնֆերանսներ աշխարհի լավագույն մասնագետների մասնակցությամբ։ Իզմիրլյան բժշկական կենտրոն, բարձրակարգ բուժում, միջազգային չափորոշիչներին համապատասխան։ Աշխատաշուկան զարգանում է, որակյալ մասնագետների պահանջարկն ավելանում։ Երևանի հայ բուսակ համալսարանն առաջարկում է ձեռք բերել արդի մասնագիտություններ եվրոպական չափանիշներով։ Ուսման վարձի 30% ձեղջ, կրթաթոշակներ, անվճար կրթության բացառիկ հնարավորություն, բարձրագույն մասնագիտական համատեղ ծրագրեր եվրոպական համալսարանների հետ։ Կարևոր չէ, թե որտեղ եք դուք հիմա, կարևոր է, թե ուր եք գնում։ Երևանի հայ բուսակ համալսարան։ Ուրեմն, տեսեք, մենք հիմա շատ միատ տարօրինակ իրավիճակում հայտնվեցինք Արցախի հիմնարկի կարգավորման վերաբերյալ տարբեր կարծիքներ ներկայացնելու։ Ովքեր են այդ կարծիքները ներկայացնում, նրանք, ովքեր ժամանակին պատասխանատու են եղել դրա համար։ Մեկը Տեր Պետրոսյանն է, որը հիմ դրեց այդ ամբողջ քաղաքականության, մյուսը Ռոբերտ Քոչարյանն է, և հիմա մի այլ մոտեցում է առաջ գալիս, ի դեպ ասած, համարյա բոլորը իրար հետ մերժ։ Զարմանալի է, չէ՞, որ 28 տարի, 30 տարի այս տարի արդեն լրացավ, 30 տարի Ղարաբաղյան շարժման։ Մինչև այսօր Հայաստանը չի ձևավորել իր միասնական պետական դոկտրինը, հայեցակարգը Արցախի հիմնահարցի կարգավորման վերաբերյալ։ Այսինքն, մեկը մի բան է ասում, մեկը մյուս բանն է ասում, երբ որ բացարձակ հանել են իրավական խնդիրը այս քննարկման ասպարեզից, և ամենակլխավորը, Ադրբեջանը ինքը մեզ առաջարկում է վերադառնալ միացում կարգախոսի, մենք ասում ենք, վայ, չէ, ոչ մի միացում, ոչ մի բան, այնտեղ ուրիշ միան խնդիր է։ Եվ այլ, ինչ ուրիշ խնդիր է։ Դրանք ասում են, մենք ուզում ենք Հայաստանի հետ գործ ունենալ, ինչից ելնելով, իրենց տեսակետից, որովհետև այդ պարագայում իրենք պետք է ընդունեն, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը սուբյեկտ է, այլ ոչ թե օբյեկտ։ Դրա համար իրենք հրաժարվում են։ Մեզ համար նա ոչ օբյեկտ է, ոչ էլ սուբյեկտ, սուբյեկտ այնքանով, որքանով նա մեր մասը պետք է կազմի, Հայաստանի Հանրապետության մասը կազմի։ Ինչից ենք մենք խորշում, հա՞, որովհետև մենք հասկանում ենք, չէ՞, որ եթե այդ բանակցությունները գնում են, ընդառնում են հետևյալ կերպ, եթե ես ուղղակի այս մի փաստարկ եմ ընդամենը այս պահին բերում, եթե դուք չեք համարում, որ այդ տարածքը ձերն է, դուք համարում եք, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը իրականում օրինական ճանապարհով է ձևավորվել, դա անխտիր պետք է հայտարարվի, բայց այդ երկրորդ հայկական պետություն հասկացողությունը աշխարհը չի ընդունելու, եթե դուք չեք ընդունում, որ դա ձեր պատմական բնորաններից մեկն է, և դա վերադառնում է մայր հայրենիք։ Եվ բոլորս գիտեք, որ դա է պետք լինի վերջնական նպատակը։ Հիմա այդ պարագայում եկեք ընտրենք, կամ մենք ճանաչում ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրինական ձևավորումը և նրա անկախությունը Ադրբեջանից, դեռ որպես սուբյեկտ, որը դուրս է եկել նրա կազմից, կամ մենք հայտարարում ենք, սա շատ սկզբունքային խնդիր է, կամ մենք հայտարարում ենք, որ մենք միավորում ենք այն հատվածը, որը մերն է, և այդ պարագայում բանակցային գործընթացի ուղղվածությունը փոխվում է։ Այսինքն, մենք Ադրբեջանին ասում ենք, այո, մենք արդեն այդ ամբողջ նպատակին հասել ենք, նա օրինական ճանապարհով դուրս է եկել քո կազմից, և մենք օրինական ճանապարհով նրան տեղափոխում ենք մեր համակարգ։ Հիմա եթե խոսքը գնում է այլ հարցերի վերաբերյալ, տարածքներ, փախստականներ, փոխհատուցում և այլ, հազար հարց կա իմիջիալ այդ Ղարաբաղի շուրջ, այդ դեպքում անցնում ենք այդ հարցերի քննարկմանը։ Եթե ոչ, մենք թույլ ենք տալիս Ադրբեջանին միջազգային հանրությանը ներկայացնելու հետևյալ կերպ. Հայաստանը իբր կողմ չի, հակամարտության կողմ չի, այլ ընդամենը միջնորդ է,
բայց դրա հետ մեկտեղ արնում է այս քայլերը։ Հիմա չի ասեմ, պարզ է բոլորի։ Դրա համար մենք ոչ ենք կարող գլուխներս ավազի մեջ մտցնենք, ասենք, չէ, այսպիսի բաներ չեն կարող, ոչ ոք չի տեսնում։ Դրա համար այս պահին ես գտնում եմ նոր կառավարությունը եւ արտաքին գործերի նախարարությունը։ Այո, մասնագիտական, փորձագիտական դիսկուրս պետք է կազմակերպվի, որի ընթացքում պետք է որոշվեն հիմնարար սկզբունքները, ես կասեի երևանյան սկզբունքները, ի դեպ ասած մեր քուսակցությունը ժամանակին մշակել է եւ ներկայացրել է այն ժամանակ Սերժ Սարգսյանին, եւ այդ սկզբունքները ներկայացնի արդեն համանախագաներին։ Ճիշտ կլիներ, եթե մենք նաեւ որպեսի ցուցադրենք մեր ուժը այս պահին համահայկական մի համաժողով հրավիրեինք Արցախի հիմնարձի կարգավորման վերաբերյալ։ Մենք այդ առաջարկը ժամանակին արել ենք 96 թվականի հունվարից սկսած, ինչը մերժել է Տեր Պետրոսյանը։ Եթե մենք հիմա կարողանանք այդպիսի հավաքը նախապատրաստենք եւ ճիշտ հունով տանենք, մենք կունենանք համահայկական միջնորդություն, համահայկական մոտեցում կարգավորման վերաբերյալ, եւ դա կլինի համահայկական տեսանկետը Արցախի հիմնարձի վերաբերյալ։ Ինչն է կարևոր, որ աշխարհն էլ է տեսնելու եւ Ադրբեջանն էլ է համոզվելու, որ հայերը միասնական են այս հարցում եւ պաշտպանելու են իրենց ազգային պետական շեշտը։